Ամերիկայում ու Ռուսաստանում կամ Եվրոպայում կտեսնես դու միշտ էլ հայ, հայ, հայ։ Ու երբ տեսնում ես, ուրախանում ես, ուզում ես, որ շուտ վերադառնամ։ Ու Պարտիզանը մեզ հետ կապ չունի, սա պատմություն է եղբայրների մասին, ջան, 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 որ միշտ վիճում են կամ բաժանվում են, վերջում հաշտվում են, ջան, ախպեր, ջան, ջան։ Չեմ տեսնում ձեր ձեռնոցները, չեմ տեսնում ձեր դիմակները, La Casa de Papa կոմեդիա։ La Casa de Papa, հորանց տունը։ Մենակ թե չգտնեն։ Ով։ Դիմանալն անհնար է։ Հատնտիր արևածաղիկներ Apache։ Հայկական բարեբեր հողից եւ արևի շողերից սնված քաղցրահամ խնձորի ջեմը սիրով պատրաստված փխրուն խմորի մեջ։ Խնձորի ջեմով թխվածքաբլիթներ։ Bon dessert, bon ախորժակ։ Ուշադրություն! Գալիլի ապրանքանիշը մեկնարկել է թեժ խաղարկություն, որի ընթացքում դուք կարող եք շահել iPhone 11 Pro, Samsung Galaxy A51։ Գնեք Գալիլի ապահացոյացված ձկնեղենի լայն ու համեղ տեսականուց երկու ապրանքանիշ, դրամարկղի մոտ հանձնեք պիտակները և ստանալով տոմս կմասնակցեք օնլայն խաղարկությանը։ Գալիլիա, համեղն օգտակարի հետ։ Ուշադրություն! Արտակարգ ակցիա Միստր Գիրոսում։ Շտապիր վայելել արտակարգ համեղ կոմբոները արտակարգ գնով։ Ընդամենը 990 դրամ։ Ինչպես նաև ցանկացած ուտեստ դարձրու կոմբո ընդամենը 590 դրամով։ Միստր Գիրոս։ Ժպտա նույնիսկ դիմակի տակից։ Գնումներ կատարելուց առաջ մտեք tbuy.am։ Համեմատեք, հասկացեք, պատվիրեք։ Անվճար առաքում, օնլայն ապառիկ, շուկայականից ցածր գներ։ tbuy.am, նվազագույն գները Հայաստանում։ Մեկ հպում ու դու խաղի մեջ ես։ Տոտո Սպորտ։ Ոչ մի օր առանց մեծ սպորտի։ Ներբեռնիր, բաց մի թող ձեռքից Տոտո Սպորտը։ Մեր ափը, քո ափում։ totogaming.am։ Նատաշան գնաց։ Բայց մեզ հետ են Լալան, Հայկանուշը, Մայքլը, Օնիկը, Կառլենը, իսկ եթե ավելի լուրջ, պարզվում է, որ մեր քաղաքում կան նաև ուրիշ մարդիկ, ովքեր չեն ուզում Նատաշան, հատկապես Ալիկը, հեռանան մեր քաղաքից։ Լսի ինձ, Խաչատուր, ոչ մի դեպքում Ալիկը չպետք է բացակայի երկրից։ Չի բացառվում, որ նա Բդեշխի կլանի հետ է համագործակցում։ Ու չեմ կասկածում, որ ինքն է Սեբաստիանից ապրանքը գողացել։ Հա՞։ Դե ուրեմն մի տես տրել կանենք ու ջարդ ու փշուր անենք։ Ջարդ ու փշուրի ժամանակը կգա։ Ի դեպ, Ալիկը կնոջ հետ հյուրանոցում է։ Հեսա քեզ հասցեն կուղարկեմ։ Եղա, պրոֆեսոր։ Էս Բդեշխ, Սեբաստիան, Ալիկ խաղերից մենակ Տոտո Սպորտ ափում ա բախտս բերում։ La Casa de Papa, հորանց տունը։ Հասկացաք, որ հյուրանոցում ա։ Խորա, ես էլ ասում եմ, էդ Ալիկը ինչի ասես տարեց հյուրանոցի մոտ ինձ։ Բարի օր, Խաչիկ։ Արա, վայ կովը կծի քեզ, Օնիկ, արա դու լրիվ քյություն ես։ Քանի օր ա ընկած Ալիկ ենք ման գալի, դու նոր ես ասում, որ տեղը գիտես։ Ունեսիս, excuse-moi, բայց ինձ թվում է դու նախկին կյանքում անձեղոցիկ ես եղել։ Բայց ինչի, bonjour, ախպեր։ Որովհետև դու և անձեղոցիկը, հատկապես դու, զուրկ եք տրամաբանությունից։ Ես առաջի անգամ նկատում եմ, որ Ամերիկան ու Ֆրանսիան տխուր են, որ Ռուսաստանը իրանց հետ չի։ Լավ, տղեկ ջան, ես գնամ, դուք ախպերները մնացեք, որոշեք։ Մի մորից չեք, մի հորից եք։ Հետո ամեն ինչ արեք, որ Ալիկս հետ գա։ Բայց քո հետաքրքրությունը խիատն ես մռմռում, Խաչո։ Դե ոնց ասեմ, ոնց որ ձեր չորրորդ ախպերն եմ դարձել։ Հինգերորդ։ Հա, ճիշտ է։ Հինգերորդ։ Դե լավ։ Պրոֆեսորին կզանգես։ Всё, Фарух, молодец, на связи. Давай, хорошо, ախպեր ջան. А, да. Наташ, Фарух был. Он нам билеты заказал, чартерный рейс. Короче, через 3 часа вылетаем. В Москву дольше будем добираться в этот раз. Ну, сначала Ереван, потом Сирия, потом Алжир, потом Гондурас, там посадочка в Киеве, потом взлетаем, Белоруссия и Москва. Короче, через 3 дня будем в Москве, нормально, не переживай. Да? Да. Очень жаль. Արա, դա հասկացանք, очень жаль։ Слушай, ամեն անգամ կլինի նույն բանը չանես։ Очень жаль, очень жаль։ Ես էլ հորս հետ չեմ խոսալու։ Всё, он сам виноват, отец виноват. А где это видано, что отец сына выгоняет из дома? Понимаешь, даже в кино нету такого. Зай, ну ладно, но мы ж сами виноваты. Դե լավ է։ Слушай, я как вспомню, мне аж плакать хочется. Всё равно Москва уже давно слезам не верит. А я вчера интересного человека читал. Платона. Слышал? Да. Ինչա գրում մարդը։ Ասում է, կապ չունի, где ты рос, всё равно закажи гирос. Глубоко закажи гирос. Արա, это кто? Ну-ка, ты заказывал? Ո՞վ ա? Ալիկ ջան, ապեր ջան, Օնոնա, բաց երկու բառ փոխանակվենք, ես հետո կգնամ, էլի, ախպեր ես։ Այ Օնիկ, ասեցի, ոչ մեկիդ հավեսը չունեմ, ոչ մեկիդ երեսը չեմ ուզում տեսնեմ։ Всё։ Ախպերս, էն փողն եմ բերել, որ քեզից պարտքով վերցրել էի, հետ եմ բերել պարտքը, ցավդ տանեմ, բաց տամ գնամ։ Արա Օնիկ, գիտես այդ փողը ինչ արա, սենց օլորի ու մտցրա ձեր ընտանեկան բյուջեն։ Պարտքերը համը կփակե։ Ես կարոջը ասեցի, всё, հաջողություն։ Լավ։ Ներվայնացրեց, հա։ Наташ, собирайся, короче, выезжаем. Всё. Աղջի, это что такое? Галилея. Ай, ցավդ տանեմ, я знаю, что это такое, но столько? Ну, зай, такие вкусные, хочу с собой в Москву забрать. La Casa de Papa, Հորանց տունը։ Ուրեմն ես Օնիկի տղա Կարլենս իրա պանու գործը թողա, գնա իրան խաբող տղու հետևից, տենց բան չի լինի։ Հիշեք ու ականջներիդ օղ արեք։ Լավ էլի, պապա ջան, դե ոչինչ, հիմա տղա տա, մի մեծ բան չի արել։ Այ, այ ցավն էլ հենց էդ ա էլի, որ ոչ մի բան չի արել, որ գոնե մի բան արած ըլներ, այսօր ստիպված չէր ըլնի խաբել, որ իրա այդ հղի ա։ Ախր այ պապ ջան, դու էլ գիտես, որ այդ մատրյոշկան հեչ դուրս չէր գալիս։ Բայց որ ստեղ չեն, մի բան կիսատ ա, ոնց որ մի բան պակասի, չգիտեմ ում վրա մուննաթ գամ։ Արա հիմա ով արա, դե достали уже, ով ա։ Արա Ալիկ բրո ջան, դուս արի խոսանք, շփվենք, ասենք, տենանք, ինչ կա, չկա, ոնց ես, ինչ ես, ջան-ջիգար անենք, ախպերս։ Մայքլ ջան, ախպեր ջան, դու գիտես ես քեզ ոնց եմ սիրում, ոնց եմ քեզ վերաբերվում, ախպեր ջան, բայց մեկը չեմ բացի, ցավդ տանեմ, չէ, ասեցի, մինչև պապան իրա ոտով չգա, ներողություն չխնդրի, չեմ բացելու։ Ի, գնա ապեր։ Ստեղ ես հլը։ Ա։ Գնա ապեր ասում, գնա, դու գնա, ես գնամ։ Ապե, արի դու գնա, որ ես գնամ։ Սկզբից դու գնա, հետո ես կգնամ։ Ա, քեզ ասում եմ, դու գնա, որ նոր ես գնամ։ Աղջի, Հայկուշ! Էս ինչ եղավ, է։ Ինձ ասում ա, դե կտեսնես, Լալա ջան, ես ու Մայքլս նենց կհամոզենք պապային, իզուր ես ասում, որ պապան պնդաճակատ ա։ Հլը մի րոպե, Լալա, դու իմ հասցեին այդպես բան ես ասել, Լալա։ Պապա ջան, լսի, լսի, մի հատ հանգիստ լսի ինչ եմ ասում։ Նայ, ես ու դու նույն հասցեում ենք, չէ՞, բնակվում։ Հա։ Հիմա եթե ես քո հասցեին տենց բան ասեի, ուրեմն նշանակում է, որ այդ նույն ասածս իմ հասցեին էլ ա գալիս, չէ՞։ Պապ ջան։ Գժոտ կռուտից։ Վայ, պապ ջան։ Այ բալա, թարգեք, թարգեք էս ցիրկը ու հիշեք, որ ես ընտանիք չունեմ կրկեսի վերածելու։ Թող ձեր ամուսինները գնան։ Ա, ասեք, իրանց հերը համաձայն ա ու իրանք գնան իրանց աղբորը հետ բերեն, բայց այս տղեն, Օնիկի տղա Կարլենը ոչ մի քայլ չի անում, ընդհանրապես իմ մարմնի որևէ մաս չի գնալու դրա հետևից, այդ պատկաբլուկի, պատկաբլոշ։ Պապ ջան, արի էս բան դեսերտը կեր, հանգստացի։ Կամ էլ հանգստացի նոր կեր։ Երազիս մեջ դուռը տակին, դուռը տակին, դուռը տակին, что это значит? Так, Դուռը տակին, стучат в дверь. Кто там? Կիրոս կուշեց։ Эй, ասում եմ Կիրոս կուշեց։ Կիրոս կուշեց принёс։ Спасибо. Это все ваше. Послушайте, вы что-то точно перепутали. Мы всего две порции заказывали. Да нет, я отдельно хочу с вами поговорить, Наташа ջան. Наташа? Да. Откуда вы мое имя знаете, а? Да это не при... это ваше. Все нормально. Это кто? Не знаю. La Casa de Papa, Հորանց տունը։ Պապ, շնչի։ Պապ, շնչի։ Պապ։ Ասա, ինչ ա եղել։ Էդ ինչ ես անում։ Հեչ, կարևոր չի։ Մի հատ խնդրում եմ Հայկուշին ասա թող գա ստեղ, ուզում եմ թոռանս սրտի զարկերը լսեմ։ Հոп, հələ Կարլեն Կիմիչ, ասում եմ Կիմիչ, Կարլեն Օնիկիչ, այսինքն այդ դու չես հավատում, հա, որ Հայկուշը հղի է։ Կարա տես բան ալի, որ չհավատամ, որտեւ էս վերջին շրջանում գլխիս անես բաներ եկան, էսենց եկան ու անցան, անցան, բայց չգնացին, ու դրա համար ուզում եմ 100%-անոց հասկանամ, էս ամեն ինչից հետո կարող է հաջորդ զույգը դուք եք, որ տնից պիտի վռնդեմ։ Ուլեն առաջի վռնդածին հետ բեր նոր ասա, մտքում լավ բան ես արել, էլի։ Վերջ, այդ հարցը փակված է։ Հիմա չխոսաք, ուզում եք, գնացեք ձեր աղբորը հետ բերեք, բայց ես գնացողը չեմ։ Ինչքան ես չաղացել, փորդ հաստացել է։ Ինչ ես խոսում։ Օնիկ, очень больно։ Когда? Օնիկ ջան, հասկացի։ Ես քեզ որպես աղբեր հարգում եմ։ Բայց այդ չի նշանակում, որ դու պիտի այս անգամ էլ հյուրանոցի դռները խառնես մտնես ներս։ Երևաց ոնց ես հարգում, Ալիկ, որ չէիր թողում դռնից ներս գայի։ Դե էնի ուրիշ հա, էսի ուրիշ թեմա է, իրար մի խառնի։ Ալիկ ջան, եթե իրականում հարգում ես, մեքենան ներքևում ես սպասում։ Արի գնում ենք տուն։ Չասեցի այդ աստիճան եմ հարգում, որ հիմա իջնեմ հետդ գամ։ Ասել եմ, մինչև բացը իրա ոտով չգա, չեմ գնալու ոչ մի տեղ։ Ցավը տանեմ, պապան ուզում էր գար։ Ուղղակի պապան միշտ բան առավ, որ խորոված անի, ասեց ես խորոված անեմ, դու գնա տղուս բեր։ Արա դե էդ եք էլի ընտանիքով, տղուս բեր։ Ուրեմն տղուս բեր, Նատաշային չբեր։ Նատաշան չբեր չէ, Նատաշան լավ էլ բեր ա։ Դե կուշ է, կուշ է։ La Casa de Papa, Հորանց տունը։ Տես պապան էլ ասում, եթե դու անգամ զանգես, Ալիկ հոպարը հետ կգա։ Ինչ։ Ես զանգեմ։ Արա ես քիչ չեմ զանգում, ուր մնաց զանգեմ արա։ Պապի, ես քեզ վերջին շանսն եմ տալիս։ Ոյ, ոյ, ոյ։ Դու գնում ես Ալիկ հոպարին բերում ես, ես գնում եմ Սանթրոսյանենց տուն, այնտեղ վատանում եմ, ասում եմ, զանգեք, թող պապիս գա։ Դու գալիս ես, ես լավանում եմ, Նարեի հետ գնում եմ դասի ու դու ընկեր Սանթրոսյանի հետ վատանում եք։ Բայց ինչի՞ պիտի վատանանք։ Դե այդ պլան Ա-ն ա, պլան Բ-ով կարաք չվատանաք։ Կարլենչիկ, դու այն կիրգիզական ասացվածքը գիտես։ Որ մեկը։ Կռամբլի քյորթոնդանա, կռամբլի փորթոնդելա։ Այսինքն։ Այսինքն, մեծերի գործերի մի խառնվի, գնա չիշիկ արա ու քնի։ Պապի, իսկ դու այն հնդկական ասացվածքը գիտես։ Որ մեկը։ Ասում ա, երբ որ մեքենաները խփում են իրար, ապայա։ Իսկ ամենահամով չիպսերը ապաչիա։ Кто там? Это сантехник, я пришёл чинить ванна, труба, ванна. О, Майкл! Как хорошо, что ты пришел, Майкл! Говори, пожалуйста, Алика, чтобы мы домой вернулись, а? Да, да, я обязательно, Նատաշա ջան, կանենք այդ բա, դրա համար ոնց որ եկել եմ, որ ձեզ տանեմ տուն։ Ալիկ, չխփես, это же Майкл, твой брат։ Արա, Մայքլ ջան, ну-ка, держи։ Բարև, ախպեր։ Привет, Майкл։ Կարոտել ենք, ախպեր։ Պապան քեզ էլ է ռադարը դրանց։ Հա, էլի։ Հիմա սենց բան ենք էլի, բոմժություն ենք անում, մինչև տենանք ինչ կլինի։ Այսօր մենք Մոսկվա ենք պոկվում, ապեր, այսօր մնաս դե։ Հա։ Հա, հա։ Դե մնացի, դուք գնացեք։ Կարլենչիկ, պապիկին համոզեցիր։ Բա, եթե Բեռլինի պատի մատերիալը պապի ճակատից լիներ, այդ պատը չէին կարանա քանդեին։ Արա, ինչ Բեռլին։ Ասում եմ, պապիկիդ համոզեցիր, որ գնան Ալիկ ես բերի հետ։ Չէ, պետք է Ալիկին համոզենք։ Ու ես կհամոզեմ։ Տղես, որ համոզես չէ պապիկին։ Պապի արև խոստանում եմ մաշնես կտամ կքշես։ Մաշնետ չէ, պա, Օպելը։ Քոնը Օպել ա։ Հա ինչ, ինչ, ապրածս դեմս ես դնում, հա։ Արա, это кто опять, արա։ Ո՞վ ա։ Գորիսի մեղր, համով մեղր, մեղույց անարատ, կթած մեղր։ Հայկանուշ ջան։ Այ բալան, բա քեզ սազեց։ Ամբողջ աշխարհում սենց Գորիսի մեղր ծախող չկա, հասկանում ես։ Ձեր ռեժիսորին կասես, նորմալ մեղր ծախողի կաստինգ անի։ Եղավ։ Ում, Դավիթ Զոհրաբյանի։ Յա, Դավ ջան, привет։ Ինչ ինչ խաբար ա։ Սցենարով ա։ Չէ, Հայկանուշ ջան, ձեր տան ռեժիսորին, Կարլեն Հերունուն։ Հասկացա՞ր։ Լավն ա։ Գնա տուն, մութ ա արդեն։ Դու գնա, որ ես գնամ։ Գնա, Հայկանուշ, Ամերիկա, պոկվի ու восстанови выборы сейчас։ Хорошо? Давай, որ հասցնես։ Դու գնա, ես գնամ։ Գնա, ես գնամ։ Давай, давай, Հայկանուշ ջան։ Клинтона выберешь։ Давай, ընտրություններին։ Пока։ La Casa de Papa, Հորանց տունը։ Վաղը խաղալիքով կլինես խաղահրապարակում։ Երրորդ համաշխարհայինն ա սկսվում Բդեշխենց դեմ։ Ես չեմ գա։ Ես արդեն ասել եմ, որ խաղից դուրս եմ։ Դու պիտի ներկա լինես։ Սա քո համար նկարչական խմբակ չի, որ երբ ուզենաս դուրս գաս։ Ես հրաժարվում եմ։ Կամ գալիս ես, կամ կտակդ գրի։ Արա, հիմա ով արա, զալի ուժ արա, դե հերիք ա էլի արա։ Ալիքո, բար։ Կարլենչիկ, իս ինչ ա քո էտեղ, ախպեր։ Ապեր, գցի։ Ալիքո, բար։ Ահա, վախեցա, думал, это ты, это не ты принёс. Արա, креативно работаем, Կարլենչիկ։ Չէ, ես իհարկե գիտեի, հասկանում էի, զգում էի, որ դուք տարբեր շորերով, տարբեր կերպարներով եք գալու, մեզ համոզեք, որ մենք գնանք, բայց որ Թիբայ, молодец։ Էս պապի գաղափարն ա։ Իհարկե։ Զգացվում ա։ А это что за животное? Это не животное, это мишка։ Պապին ա պատվիրել Թիբայից Նատաշայի համար։ Կարլենչիկ, ախպոր բալամ, էդ անունը էլ իմ մոտ չտաս։ Իմ համար ինքը չկա։ Պապի հասկացողությունը ես ջնջել եմ։ Всё։ Ավելի հոպար, ես շատ եմ ուզում, որ դուք հետ գաք։ Ասեցի всё, իը։ Մի ստիպի քո հանդեպ էդ կիրգիզական ասացվածքը կիրառեմ։ Նախ կիրգիզական չի, ղազախական ա, երկրորդն էլ, որ դու ու պապին ուզենաք ճակատով մեղմխեք, հաստատ կկարանաք։ Այսինքն։ Կապ չունի, բայց ափսոս, որ հիմա ուժեղ մելոդրամա լիներ։ Ինչ ելներ։ Մելոդրամա։ Մեր աչքերը սենց խոշոր պլանով ցույց կտան, հետո նայեստ կլիներ, մենք կնայենք իրար ու կլացեինք։ Կջարդեմ այդ կամերան։ Не делай такие вещи։ Вообще դու սար այդ ռեժիսորական այդ կայֆերից քո։ Լավ։ Տանեմ քեզ Մոսկվա հետս։ Ինչի համար։ Ոնց зачем։ Կգնաս, երկիր կտեսնես, կյանք կտեսնես, շենք կտեսնես, Նատաշա հետ վայրնի կրոջ հետ կծանոթացնեմ։ Ալյոնկը, բոմբ աղջիկ ա։ Правда, մի 20-25 տարի մեծ ա քեզնից, բայց Всё, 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 Կարլենչիկ, էս տարի չէ, հիմա չէ, հիմա չէ։ Потом, մյուս տարի, էս վիրուսը բանը անցնի, հետո, համ էլ տոմս չկա։ Հոպար։ Դե տոմս չկա այդքան, всё։ Հոպար, խնդրում։ Всё сказал, берёшь животное и уходишь. Նատաշան քեզ կլինի Ալյոնկանից։ Ես բան չեմ անի, պրոստը գնալ եմ, այսպես ձեռներս կղամ։ Պապի մոտ, գնացիր պապի մոտ։ Գնա, ի։ Վայ նստում է, հա։ Տաքսի կարող եմ պատվիրել։ Աերոպորտ պիտի գնանք։ Հա, բանը, սենց ուրեմն Ամիրանով գալիս եք, մտնում եք Դալանով, որ մոտենաք, հարցրեք բարի օր Արմենին։ Մի խոսքով մենք աղբերներով ժողով արեցինք։ Ասում եմ մենք աղբերներով ժողով արեցինք։ Վայ պապ, շունգեր, փոքր տղետ ա, չես ուզում լսես տենաս ինչ ա ասում փոքր տղետ։ Հա, բայց այդ մարդուն ձեռ չի տալի ես ինչ եմ ասում։ Իսկ եթե մարդուն ձեռ չի տալի, որ լսի ես ինչ եմ ասում, ինքը չի լսում։ Հա, բայց այդ ինչ ես ասում, որ ինքը չի ուզում լսի։ Պայման ենք դնում, կամ պապան գնում է Ալիկին ու Նատաշային հետ ա բերում տուն, կամ էլ... Կամ էլ, ախպեր ջան, ես հեսա Հայկուշին վերցնում եմ ու գնամ մենք էլ այդ հյուրանոցում ապրենք։ Մայքլ ջան, դու ո՞ւր ես գնում, այ տղա։ Քո կնիկը նորմալ հղի ա։ Կամ էլ ես, Մայքլ բրո, Լալային ու Կառլենչիկին վերցնում եմ ու գնամ իններորդ մասիվ, ախպեր ջան։ Դուք ո՞ւր եք գնում, երեխաներն հետերդ տանում եք, արա քո կնիկը նորմալ հղի ա։ Ի ոնց հղի ա։ Հղի ա եղել։ Մի խոսքով մեր պայմանը ուժի մեջ ա մտնում սույն թվականի, սույն օրը, սույն մոմենտին։ Այո։ Էտա, էտա, Մայքլ, էտա։ Մայք, Գնա բեր, երեխային էլ մորն էլ։ Ինչ ես ասում։ Ես ոչ չգիտեմ, գնա բեր։ Դու չգիտես ախր։ Ես չգիտեմ, տեսնում եմ, որ դու էլ չգիտես։ Աբե ով գիտե։ La Casa de Papa, հորանց տունը։ Ну-ка, быстро, Алмаз. Спи, не переживай. Օ, работает։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմիջիայլոց ձեր վարորդը արդեն 1 ժամ է ձեզ սպասում։ Человек ռեսեփշն, չի կարող տենց բան լինել։ Ես հենց նոր եմ պատվիրել տաքսի, ցավը տանեմ, ոնց տենց արագ եկավ Ամիրան մտավ Բանգլադեշից։ Չգիտեմ, բայց ձեր վարորդը արդեն 5 րոպեն մեկ ձեզ էր հարցնում։ Ավելի լավ, а где վարորդ։ Ահա և ձեր վարորդը։ Խնդրեմ, ձեր ուղևորները։ Իմ ուղևորները չեն։ Էս իմ ընտանիքն ա։ Նատաշ։ Ալիկ։ Է, լավ է։ Ալիկ։ Լավ է։ Ալիկ, լարի պապա։ Լավ էլի։ Ալիկ։ Ալիկ։ Դե լավ էլի։ Եկա։ Ну что, домой? Да. Մինի բառը փոխել։ Շնորհակալություն, որ այցելեցիք Հոտել Արմենի։ Վաղը էս ժամին կգամ, սաղ ռաշոտ կլինեք։ Շատ բարի։ Կառլեն Հերունին եմ։ Կերևանք։ Ախ, Կառլեն Հերունի, բա որ վերջում փափկելու էիր, ինչի մի ամբողջ սերիա հոգիներիս հետ խաղացիր։ Բայց սա դեռ վերջը չէ։ La Casa de Papa, հորանց տունը։ Արա վայ կովը կծի քեզ, Օնիկ։ Արա դու լրիվ քյուքյուն բրես։ Բարդ մարդ ես դու, Կառլեն Հերունի։ Լավ է։ Մեծերի գործերի մի խառնվի։ Գնա չիշի կարա ու քնի։ Շարունակում է։ Վաղը էս ժամին ստեղ եմ, կգանք ռաշոտ կլինենք։ Անունս մոռացա, բայց հետո կասեմ։ Անունս ինչ է։ Կառլեն։ Լավ էլի, Անդո։ Քեզ մի հատ խորհուրդ տամ, էլի։ Когда? Сейчас։ Հա։ Ապո ես կդնես վրա։ Ես ես Не беспокойся, на. Майкл! Алик! Алик! Это что, это же Майкл. Майкл, Да, Ալիկ, чёрт, Ալիկ, да. Մայքլ։ Да, Նատաշա։ Կարլենчик, արա это, արա, что за животное ты принёс? Это Անդրանիկ։ Անդրանիկ животное. Կարլենчик։ Ո՞վ որ նա խոսում է, ո՞վ որ աղաչում է, բան չեմ անի, գնա պրոստը, ո՞վ որ խնդրում եմ, թող գամ, էլի, թող գամ։